Բարև բարեկամներ, բժշկագիտության մեջ կա կուպերոս հասկացությունը, ոչ բժշկորեն ես փորձեմ այն ներկայացնել մարդու դեմքի տարբեր հատվածներում մանր անոթների արտահայտման ձևով է այն դրսևորվում։ Կուպերոզ անվանումը դա ինքը ուղղակի պայմանավորված է տելանգիոէկտազիա կոչվող հիվանդության տեղակայմամբ դեմքի շրջանում։ Տելանգիոէկտազիան իրենից ներկայացնում է անոթային խնդիր, որը պայմանավորված է մաշկի շրջանում մանր մազանոթների կայուն ոչ բորբոքային բնույթի լայնացումով 0.5 մմ-ից մինչև 1 մմ տրամագծով։ Ըստ ցակման կարող է լինել ժառանգական, ձեռքբերովի, ժառանգական հիվանդություններ, որոնց դեպքում տելանգիոէկտազիան կամ կուպերոզը արտահայտվում է սիմպտոմի տեսքով, տարբեր են։ Կա նաև քրոնիկ մաշկային հիվանդություններ, ինչպիսիք են ռոզացեան։ Այդ դեպքում նույնպես տելանգիոէկտազիաները կարող են դրսևորվել որպես սիմպտոմի տեսքով։ Կարող են առաջանալ նաև այնպիսի հիվանդությունների ժամանակ, ինչպիսիք են շարակցական հյուսվածքի համակարգային հիվանդություններ, դերմատոմիոզիտ, համակարգային կարմիր գայլախտ, սկլերոզերմիա, որոնց դեպքում նույնպես տելանգիոէկտազիաները դրսևորվում են որպես սիմպտոմ։ Այստեղ կարող են լինել նաև ռիսկի ֆակտորներ, որոնց ֆոնի վրա կարող է այն ավելի արտահայտված լինել եւ կրել կայուն բնույթ։ Դրանք են արտաքին ֆակտորները, օրինակ բարձր եւ ցածր ջերմաստիճանի տևական ազդեցությունը, ինչպես նաեւ հորմոնալ քսուկները, որոնք օգտագործում են տևական։ Կան նաեւ մի շարք դեղորայքներ, հատկապես այդ շարքին կարելի է դասել հորմոնալ հակաբաղադրիչ պրեպարատների օգտագործումը, որոնք եւս կարող են բերել տելանգիոէկտազիաների, կա նաեւ ֆիզիոլոգիական տելանգիոէկտազիաներ, օրինակ հղիությունը, որի դեպքում նույնպես կարող է առաջանալ։ Մարդու դեմքի մասնավորապես քթի ու ծնոտի հատվածներում մանր անոթները կարող են տարբեր երանգ ստանալ կուպերոզի ժամանակ, սկսած բաց վարդագույնից մինչև արդեն մուգ կապույտ գույն ստանալ։ Ինչ է տեղի ունենում հենց այդ մանր անոթներում։ Հիմնականում քթի, այտերի եւ գզակի շրջանում է տեղակայվում։ Տեսքը կարող է լինել տարբեր։ Կարող է ունենալ ցանցանման տեսք կամ աստղիկների տեսք։ Գույնը կարող է լինել բաց կարմրավունից մինչև կապտակարմրավուն գույնի, որոնք շատ վառ արտահայտվում են առողջ մաշկի ֆոնի վրա։ Դա ինչ իրանից ներկայացնում մաշկի մանր անոթների, այսինքն արտերիոլների, վենոլների եւ մազանոթների կայուն տևական ոչ բորբոքային բնույթի լայնացում։ Հիվանդություն է արդյոք կուպերոզը, կպատասխանի մասնագետը։ Կուպերոզը առանձին դեպքերում որպես հիվանդություն կարելի է դասել միայն այն դեպքերում, եթե նա իրենից ներկայացնում է որևիցե հիվանդության սիմպտոմ։ Այսինքն ախտորոշման կարիք, դիֆերենցելու կարիք բնականաբար կա։ Պետք է դիֆերենցել, որովհետև այն կարող է լինել մի շարք լուրջ հիվանդությունների սիմպտոմ, օրինակ ստամոքսաղիքային տրակտ, համակարգային հիվանդություններ, իմունհամակարգի խանգարումով պայմանավորված հիվանդություններ եւ ժառանգական մի շարք հիվանդություններ։ Եթե այն ունի առաջնային ծագում, բնականաբար կարելի է համարել ոչ թե հիվանդություն, այլ որպես էսթետիկ բնույթի խանգարում։ Քանի որ իմ դեմքին եւս կա կուպերոզի արտահայտման որոշակի ձև, այժմ ես կրեմ պաշտպանիչ ագնոսները, իհարկե բժիշկը եւս կգրի այն եւ ցույց տանք, թե լազերային սարքի միջոցով ինչ միջամտություն է կատարվում այս պահին։ Տվյալ պարագայում պացիենտի մոտ առկա է կուպերոզի երևույթներ քթի թևերի շրջանում երկու կողմից։ Կատարելով արտաքին զննում, մենք պատկերացում ենք ստանում անոթների տրամագծի, ինչպես նաև տեղակայման վերաբերյալ, ինչի համար է դա անհրաժեշտ, որպեսզի ընտրենք համապատասխան հզորություն, դիամետր եւ հաճախականություն, ու սկսենք գործողությունը։
հաստատվում է հակառակողմից։ Ուսումնասիրելով տվյալ հատվածը, այսինքն քթի թևերի շրջանը, այստեղ մազանոթները հիմնականում տեղակայված են 1.5-ից 2 մմ խորության վրա, բնականաբար լազերային լույսը պետք է ունենա ավելի մեծ դիամետր, որպեսզի կարողանանք ապահովել անոթի լիովին կոագուլացիա։ Պրոցեդուրայից անմիջապես հետո անհայտվածը, որտեղ որ արկա էր կուպերոս, այդ հատվածը հիմա արկա է փոքր կարմրության տեսքով, որը 10-15 րոպեվա ընթացքում լիովին անետանում է։ Իսկ արդեն իսկ կոագուլացված անոթը, որպեսզի լիովին ներծծվի, անհրաժեշտ է 5-ից մինչև 7 օր, որպես կանոն, որպեսզի լիովին դրանք վերանան, անհրաժեշտ է 4-5 պրոցեդուրա կատարել։ Մաշկի անոթային հիվանդությունների բուժման հիմքում ընկած է մի շատ կարևոր պրոցես, որը կոչվում է կոագուլացիա։ Այն կարող է կատարվել տարբեր մեթոդներով։ Այդ մեթոդների թվին են դասվում, օրինակ, կրիոդեստրուկցիան, այսինքն դա կատարվում է կոագուլացիա սառչացնելու միջոցով, դա կոչվում է կրիոդեստրուկցիա։ Իսկ մյուս մեթոդը դա հակառակն է, ջերմային կոագուլացիան է, որը կարող է կատարվել մի քանի մեթոդների միջոցով, օրինակ, էլեկտրոկոագուլացիայի միջոցով, լուսային կոագուլացիայի միջոցով, եւ կա նաեւ մեկ այլ մեթոդ, դա դեղորայքային կոագուլացիան է։ Լուսային կոագուլացիայի հիմքում ընկած է լուսային էներգիայի վերածումը ջերմային էներգիայի, որը կարելի է իրականացնել տարբեր լազերային սարքերի, ինչպես նաեւ ֆոտոսարքերի միջոցով։ Պետք է հաշվի առնել մի շատ կարևոր հանգամանք, որ լազերային բոլոր սարքերը անկախ լույսային ալիքից պահանջում են լիցենզավորում, պարտադիր եւ համապատասխան մասնագիտություն։ Իսկ ինչ վերաբերում է ֆոտոսարքերին, ապա դրանք չեն համարվում բժշկական սարքեր, այն կարելի է կիրառել նաեւ տնային պայմաններում կամ ցանկացած որևիցե, օրինակ, վարսավիրանոցներում կամ ինչ որ որևիցե կոսմետիկ սալոնում։ Ինչ վերաբերում է լազերային սարքերին, ապա լազերային սարքի ընտրության հարցում պետք է հաշվի առնել նաև մի շարք կարևոր հանգամանքներ։ Այսինքն, եթե մենք խոսքը վերաբերվում է էթնիկական որևիցե պատկանելության, խոսքը հայերի մասին է, ապա պետք է հաշվի առնել ըստ Fitzpatrick-ի մաշկի դասակարգումը, ըստ ֆոտոտիպի։ Որևէտեւ եթե մենք գործ ունենք ինչ որտեղ թուխ գույն ունեցող մաշկի հետ, ապա պետք է ընտրել այնպիսի լազերային սարք, որը որ առաջին հերթին չառաջացնի որևիցե բարդություն։ Խոսքը մաշկի բարդությունների մասին է, այսինքն հիպո կամ հիպերպիգմենտացիա կամ չառաջացնի քրտնագեղձերի որևիցե խախտում, մաշկի ատրոֆիա կամ հիպերտրոֆիա, անկախ նրանից, թե տվյալ մասնագետը ինչ սարք է կիրառում կուպերոզը բուժելու համար, իմ կարծիքով բժիշկը առաջին հերթին պետք է հիվանդին տեղեկացնի բոլոր մեթոդների մասին, եւ վերջնական որոշումը կայացնում է ինքը պացիենտը, որովհետեւ իմ կարծիքով չպետք է հիվանդներին շեղել, պետք է բացատրել, թե ինչ է վերջիվերջո իրանից ներկայացնում կամ լազերը, որը տարածված է ժողովրդի մեջ, կամ ֆոտոն, որը նույնպես շատ տարածված է, վերջիվերջո դրանք իրար շատ նման են, որովհետև բոլորի հիմքում ընկած է լույսային ալիքը, ուղղակի եթե մենք խոսում ենք որևիցե լազերային կոնկրետ սարքի մասին, ապա մենք գործ ունենք ուղղակի մեկ երկարության ալիքի հետ, իսկ եթե մենք խոսում ենք ֆոտո սարքերի մասին, ապա այնտեղ առկա են բոլոր տեսակի ալիքները, այսինքն չկա կոնկրետ որևիցե ցուցում, թե այս կամ այն ալիքը ինչ նպատակով է օգտագործում։ Չկա կոնկրետացում, այսինքն ֆոտոսարքերով կարելի է բուժել առանց որևիցե դասակերպելու, թե արդյոք դրա կարիքը կա, թե չկա։ Բայց միաժամանակ պետք է հաշվի առնել, որ
Ֆոտոսարքերը ունեն որոշակի սահմանափակում, որովհետև մենք չգիտենք, թե այդ սարքում առկա այլ երկարության ալիքները ինչ ազդեցություն կարող են ունենալ օրգանիզմի վրա։ Համենայն դեպս ֆոտոսարքերը այսօր եւս օգտագործում են ամբողջ աշխարհում, սակայն դեմքի շրջանում նրանց օգտագործումը խիստ սահմանափակ է։ Հիմնականում կիրառվում է մարմնյալ հատվածների շրջանում։ Իսկ ինչով է բացատրվում տարբեր լազերային սարքերի կիրառումը եւ ինչ առավելություն կամ ինչ բարդություններ կարող են առաջացնել, դա եւս խիստ հակասական է։ Կան իհարկե բարդություններ, որոնք կարելի առաջացնել այս տիպի սարքերով, օրինակ, եթե մենք ոչ մասնագիտական մոտեցում ցուցաբերենք, ապահովենք ավելի մեծ հզորություն, ավելի բարձր էֆեկտ ստանալու համար, դա եւս կարող է առաջ բերել խնդիրներ։ Դրա համար պետք է կոնկրետ հաշվի առնել տվյալ պացիենտի մաշկի առանձնահատկությունները։ Այսօր կուպերոզի դեմ պայքարի տարբեր թերապիայի միջոցներ կան։ Պետք է առաջնահերթ մենք տեղեկացված լինենք, գիտակ ու ամենակարևորը դիմենք մասնագետին, քանի որ այս խնդիրներով այսօր իրենց թույլ են տալիս զբաղվել նաև ոչ մասնագետները։